Ուզում եմ տեղեկացնել, որ վարչապետի աշխատակազմի ղեկավարի 21 թվականի հուլիսի 1-ի թիվ 10-55 ահրամանով ձևավորվել էր հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի ընտրության համար մրցութային խորհուրդ։ Մրցույթը հայտարարելուց հետո մասնակցության հայտ ներկայացրել էին թվով 3 դիմորդներ, մասնավորապես Սասուն Խաչատրյանը, Գառնիկ Թորոսյանը և Դավիթ Մկրտումյանը։ Սույն թվականի սեպտեմբերի 10-ին տեղի ունեցել հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի ընտրության համար հայտարարված մրցույթը, որտեղ առավելագույն միավորները հավաքել Սասուն Խաչատրյանը։ Հակակոռուպցիոն կոմիտեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 11-րդ հոդվածի 4-րդ մասի և 17-րդ հոդվածի 8-րդ մասի համաձայն կառավարությունը հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի պաշտոնում նշանակում կատարելու վերաբերյալ հարցը քննարկում և համապատասխան որոշում է կայացնում խորհրդի կողմից թեկնածուների ներկայացնելուց հետո 10-օրյա ժամկետում։ Ելնելով վերոգրյալից, առաջարկվել է հատուկ քնչական ծառայության պետի Սասուն Խաչատրյան թեկնածությունը հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի պաշտոնում, խնդրում եմ հաստատել։ Պարոն Խաչատրյան, համեցեք։ Հարգելի փոխվարչապետ, կառավարության հարգելի անդամներ, մի քանի խոսք ցանկանայի նշել նոր ստեղծվող կառույցի մասին։ Կառույցը ստեղծյան լինելու է մասնագիտացված քնչական մարմին, որն ունենալու է նաև օպերատիվ հետախուզական գործառույթներ, և ինչ խոսք, ինչպես արդեն նշեցիք, պարոն փոխվարչապետ, մասնագիտացումը անշուշտ բերելու է արդյունավետության բարձրացմանը։ Կառույցը սկսելու է գործել առավելագույնը 1 ամիս և 6 օր անց, անցումային դրույթներով են նախատեսված այդ ժամկետները, ամբողջությամբ դեռևս այդ ընթացքում չի գործի, ընդամենը 20 քննիչ կնշանակվեն, իսկ ամբողջ ծավալով այդ թվում նաև օպերատիվ ստորաբաժանումը կսկսի գործել, կարծում եմ, եկող տարվա սկզբից, և եկող տարվա ընթացքում նաև նախատեսվում է կառույցի համար ստեղծել տարածքային մարմիններ, և այդ տարածքային մարմինները ստեղծելուց հետո նոր կարող ենք ասել, որ կձևավորվի ամբողջությամբ, կսկսի գործել ողջ թափով, համոզված եմ, արդյունավետությունը կբարձրանա կոռուպցիոն հանցագործությունների թե բացահայտման, թե քննության, թերևս այսքանը։